Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուն Սրբո ամեն։ Եվ փարիսեցիները մոտենալով նրան փորձեցին եւ ասացին. Օրինավոր է, որ մեկն իր կնոջը արձակի ամեն մի հանցանքի պատճառով։ Նա պատասխանեց նրանց եւ ասաց. Դուք չեք կարդացել, թե նա, ով սկզբից ստեղծեց, արու ևեք արեց նրանց, եւ ասաց. դրա համար տղամարդը պիտի թողնի իր հորն ու մորը եւ պիտի միանա իր կնոջը եւ պիտի գնա իր կնոջ ետևից եւ երկուսը մեկ մարմին պիտի լինեն ապա ուրեմն ոչ թե երկու այլ մեկ մարմին են արդ ինչ որ Աստված միացրեց մարդը թող չբաժանի նրան ասացին իսկ Մովսեսը ինչու մեզ պատվիրեց ապա արձանի թուղթ տալ եւ արձակել Հիսուս նրանց ասաց Մովսեսը ձեր խստասրտության պատճառով ձեզ թույլ տվեց արձակել ձեր կանանց բայց սկզբից այդպես չի եղել սակայն ասում եմ ձեզ թե ով որ իր կնոջն արձակում է եւ դա պոռնկության պատճառով չէ եւ ուրիշին է առնում շնանում է եւ նա ով արձակվածին է առնում իր աշակերտները նրան ասացին եթե այդպիսին է պարագան մարդու եւ կնոջ համար լավ է չամուսնանալ եւ նա նրանց ասաց բոլորն ընդունակ չեն այդ բանին այլ նրանք որոնց տրված է որովհետեւ կան ներքինիներ որ իրենց մոր որովայնից այդպես են ծնվել կան ներքինիներ էլ որոնք մարդկանց կողմից են ներքինի դարձել ներքինիներ էլ կան որոնք երկնքի արքայության համար իրենց ներքինիներ են դարձրել ով կարող է տանել թող տանի Ավետարանի հատվածը շատ կարևոր իրողության մասին է ամուսնություն այր եւ կին եւ սրա հետ կապված ամուսնալուծության մասին փորձում էին Հիսուսին ծուղակը գցել Հիսուսի թշնամիները հակառակորդները այս հարցը փորձում էին նենք ձևով ներկայացնելով Հիսուսին նեղը գցել, ծուղակը գցել։ Առաջին խորհուրդը, որ կատարվել է դրախտում, ամուսնության խորհուրդն է։ Բոլոր խորհուրդներից առաջ կատարվեց ամուսնության խորհուրդը, պսակի խորհուրդը։ Ինչ եղավ։ Հիշում եք Սուրբ Գիրքն ասում է. Աստված տեսավ, որ Ադամը մենակ էր, եւ դա լավ չէր։ Եվ ինչ արեց։ Ադամի վրա խորը քուն բերեց, Ադամի կողոսկրերից մեկն առավ եւ կնոջը ստեղծեց եւ բերեց Ադամի մոտ։ Երբ Ադամն արթնացավ խորը քնից, թմիրից, ինչ է ասում. Սա ոսկոր է իմ ոսկորներից եւ մարմին իմ մարմնից, սակին պիտի կոչվի, որովհետեւ իր ամուսնուց առնվեց։ Այսինքն, Աստված կնոջը ստեղծեց, որպեսզի այր եւ կին միասին ընտանիք լինեն եւ ապրեն երջանկության մեջ։ Որովհետև լավ չէր, երբ որ մարդը մենակ էր, ասում է Աստվածաշունչը։ Եվ հետագայում ասում է, դրա համար այրը պիտի թողնի իր հորն ու մորը եւ պիտի միանա իր կնոջը եւ երկուսը մեկ մարմին պիտի լինեն։ Սա էր Աստվածադիր կարգ ու սարքը։ Սրա համար Աստված ստեղծեց
Ուրեմն ընտանիքը, ամուսնությունը շատ կարևոր մի բան էր։ Բայց եկեք տեսնենք ինչ կատարվեց դրա հետ։ Հիսուսի հակառակորդներն եկել են ասում են, ինչ ես կարծում, թույլատրելի է, երբ ամուսինները իրարից բաժանվեն, ամուսին իր կնոջը արձակի, թույլատրելի է, թե չէ, կարելի է, թե չի կարելի, նման բան անել։ Եվ Քրիստոսն այս աստվածադիր կարգն է ներկայացնում։ Ինչի են այդ հարցը տալիս, որպեսզի եթե Քրիստոս ասեր կարելի է, ասեին, բա դու ինչպես ես ասում, Աստված, որ սկզբից ստեղծեց, որտեղ դրանից առաջ ասել, այր եւ իք ստեղծ, այր եւ կին ստեղծեց, ասես թող երկուսը մեկ մարմին լինեն։ Եթե դուք ասում եք մեկ մարմին, հիմա ինչի ես ասում կարելի է բաժանել։ Եթե Հիսուսն ասվեց չէր կարելի բաժանել, պիտի ասեին, բա նայի, քեզանից առաջ Մովսեսն է եղել, որ Աստծո օրենքները մեզ տվել է։ Մովսեսը թույլ է տվել, որ բաժանվենք։ Հիմա դու ոնց ես ասում չի կարելի։ Բայց Քրիստոսը ոչ ասեց կարելի է բաժանել, ոչ էլ ասեց չի կարելի սկզբում։ Ինչ ասեց, այլ ներկայացրեց աստվածադիր կարգը, որ Աստված ստեղծեց եւ ասեց այր եւ կին մեկ մարմին թող լինեն։ Եվ ներկայացրեց Սուրբ գրքում ասվածը, այն որ Աստված միացրել է, մարդը թող չբաժանի։ Այսինքն իրենց պատասխանը տվեց։ Սա ճշմարիտ վիճակն էր, սա կատարյալ վիճակն է։ Բայց հետագայում մարդիկ խստասիրտ լինելով, մեղքի պատճառով, մեղքը մարդկանց վրա թագավորելով, բերել էր մի վիճակի, որ մարդիկ սկսել էին իրենց կանանց ինչ որ կերպ ազատվել։ Ինչպես։ Չէր ուզում կնոջը, չէր հավանում, սպանում էր։ Դրա համար Մովսեսի ժամանակ արդեն Մովսեսը օրենք տվեց։ Ասեց, թող արձակման թուղթ գրեն եւ արձակեն։ Եվ երբ որ Հիսուսին հակադարձեցին, բա Մովսես ինչպես է թույլ տվել, չասեց Էդ էր Աստծո կամքը, ասեց ձեր խստասրտության պատճառով։ Գիտեք, մոտավորապես հասկանալու համար մի օրինակ բերեմ։ Աստծո պատվիրանն ասում է մի գողացիր։ Բայց եթե մարդը խախտելով այս պատվիրանը գողություն է անում, կա դրա համար ապաշխարության ճանապարհ։ Եթե մարդը գիտակցում է, որ իր արարքը մեղք է եւ զղջում է սրա համար, եկեղեցին ունի ապաշխարության կարգ, ճանապարհ, որով այդ գողություն արած մարդը, գողը կարա զղջումով հետ դառնա, ապաշխարի, ազատվի իր մեղքից։ Հիմա, բայց ապաշխարության ճանապարհի գոյությունը, գողության համար ապաշխարության կարգը չի նշանակում, որ Աստված թույլ է տվել, որ մարդը գողանա։ Քանի որ այդ կարգը կա, ուրեմն կարող ենք գողանալ, հետո այդ կարգի միջոցով ապաշխարել։ Չէ, քավ լիցի։ Քանի որ թույլ տվեց Մովսեսը ամուսնալուծվել, ապահարզանի թուղթ տալ եւ արձակել կնոջը, ուրեմն թույլատրված է Աստծուց բաժանվելը, թույլատրված չի։ Բայց Աստծո օրենքները խախտած մարդու համար ինչ որ մի միջոց կա, ինչ որ մի ճանապարհ կա։ Աստված չի կտրում գցում, ասում է դու գնա, դու մեռի, դու կորի, դու դժոխք պիտի գնաս, այլևս քեզ համար փրկություն չկա։ Եթե ամեն դեպքում մեղքը գործվել է, ուրեմն այդ մեղքից ազատվելու ճանապարհ պիտի լինի, որի անունն է ապաշխարություն։ Այլապես ինչ կլներ, մենք բոլորս համատարած, բացի անչափահաս երեխաներից այստեղ, շուտվանից դժոխքում այրվում ենք, որովհետև բոլորս մեղավոր ենք, որովհետև բոլորս մեղքեր ենք գործում,
Եթե ապաշխարություն չլներ, մեղքից դառնալու հնարավորություն ճանապարհ չլներ, մեր մեղք գործելու պահին կամ դրանից անմիջապես հետո մենք պատժվենք այդ մեղքերի համար, մենք այլևս գոյություն չէինք ունենալու աշխարհի մեջ վաղուց, շատ վաղուց։ Բայց Աստված ողորմած գտնվելով ճանապարհ է տվել, փրկության ելք է տվել։ Եվ ասում է Մովսեսը ձեր խստասրտության պատճառով տվեց այդ հնարավորությունը, բայց ասում է այդպես պիտի չլինի, սակայն ասում եմ ձեզ, ասում է Տերը, թե ով որ իր կնոջն արձակում է եւ դա պոռնկության պատճառով չէ եւ ուրիշին է առնում, շնանում է նաեւ նա, ով արձակվածին է առնում։ Ցավոք սրտի այսօր աշխարհի մեջ շատ տարածված մի բան է ամուսնալուծությունը։ Այսինքն այսօր չի տարածված, վաղուց արդեն տարածված էր, մեր կյանքերի ընթացքում մենք գիտենք, որ շատ տարածված է ամուսնալուծությունը, ցավոք սրտի եւ տարբեր երկրների համար, աշխարհի համար վիճակագրություն կա, թե ամեն ամուսնացած զույգից քանիսն են ամուսնալուծվում եւ բավականին մեծ թիվ էր, կարծեմ դա։ Այսինքն ինչ է կատարվում աշխարհի մեջ։ Չարը գործում է։ Եվ չարը գործում է հատուկ ընտանիքի դեմ, որպեսզի ընտանիք չլինի։ Ընտանիքը հենց քանդես, ամեն ինչ կքանդես, որտեղ ընտանիքը հիմքն է բարոյականության։ Բարոյականությունը պահվում է, բարոյականությունը դաստիարակվում է, բարոյականությունը սերնդես սերունդ փոխանցվում է ընտանիքի միջոցով։ Եվ եթե ուզում ես աշխարհը դառնա անբարո, եթե ուզում ես աշխարհը դառնա մեղսալի, պիտի հարվածես ընտանիքին, պիտի քանդես ընտանիք հասկացողությունը։ Եվ ասացի վաղուց կային ամուսնալուծությունները, այսօր չէ, այսօր ուրիշ բան կա։ Այսօր ընդհանրապես աշխարհի մեջ կա ընտանիք չկազմելու միտումը։ Ում հետ ուզում ես, ինչքան ուզում ես, երբ ուզում ես, գնա նրա հետ էլ ապրի։ Ինչ ընտանիք կազմել, ինչ գրանցվել, ինչ բան, փորձեք կարողա չի ստացվում։ Հələ գնացեք մի ամիս, երկու ամիս, փորձեք մի հարկի տակ ապրել, կստացվի, չի ստացվի, իրար հաջողություն կասեք, կգնաք ուրիշին կգտնեք։ Էսա։ Եվ ցավոք սրտի նույնիսկ այսպիսի երևույթ եմ հանդիպել, որ քրիստոնյա մարդիկ նախքան պսակվելը ասում են հələ գնանք մի որոշ ժամանակ իրար հետ ապրենք, տեսնենք մեր համատեղ կյանքը ստացվում է, նոր պսակվենք, որ հետո պսակվելուց հետո հանկարծ չբաժանվենք իրարից եւ մեղք չգործենք։ Բայց այս խելոք մարդիկ մոռանում են, որ նախքան պսակվելը իրար հետ ապրելը արդեն մեղք է։ Ուրեմն այսօր բոլոր նետերը թշնամու, սատանայի, չարի, տարբեր տեղերից, տարբեր իզմներով, տարբեր, չգիտեմ, ազատության կոչերով ու հրանքներով ուղղված են ընտանիքի դեմ, որ ընտանիքը քայքայվի, որ ընտանիքի մեջ հանգարց մեկը ծնող երեխուն չկարողանա ասի աչքիդ վերևը ունք կա,
որ այդ երեխեն անմիջապես բողոքի, գան, կամ ծնողին տանեն, կամ իրան տանեն այդտեղից։ Կա տենց բան աշխարհի մեջ։ Կա։ Մեզանում էլ են ուզում անեն, ուզում են անեն, վաղուց են ուզում անեն։ Որ հանկարծ ամուսինը կնոջը չկարողանա ասի, այսօր ինչի է ճաշը աղի։ Որ վեճ առաջանա, գան, կանանց իրավունքները պաշտպանեն, ընտանեկան բռնությունից ամուսնուն հեռացնեն կամ կնոջը հեռացնեն։ Ոչ մեկը չմտածի, որ ընտանեկան բռնություն չկա։ Ոչ մեկը չմտածի, որ ընտանիքների մեջ դաժան բաներ չի լինում։ Խոսքը սրա մասին չի։ Խոսքը տեր եւ հնազանդ լինելու պատվիրանը պահելու մասին է։ Տեր եւ հնազանդ լինելու խոստումը կատարելու մասին է, որ մենք տալիս ենք պսակվելու ժամանակ։ Տեր լինել, տիրություն անել եւ հնազանդ լինել, ակնածել, հարգել, պատվել։ Խոսքը ամուսնական անկողինը պատվելի եւ սուրբ պահելու մասին է, ինչպես ասում է Պողոս առաքյալը, ասում է ամուսնական անկողինը սուրբ է եւ ամուսնությունը ամենայն պատվի է արժանի, պատվելի է։ Ուրեմն սրանք կարևոր բաներ են, բայց այն ժամանակ դեռևս, երբ Հիսուս խոսեց շնության մեղքի մասին, կնոջն արձակելու, արձակվածին առնելու մասին, առաքյալները վախեցան, ասին Տեր, եթե տենց խիստ բաներ կա, ավելի լավ է չամուսնանա մարդ, քան թե ամուսնանա, հետո հանկարծ հայտնվի այդ վիճակների մեջ։ Եվ Տերն ինչ է ասում։ Ասում է բոլորին տրված չի։ Չամուսնանալը հեշտ բան չի։ Չամուսնանալը նշանակում է ամբողջ կյանքում պայքարել կրքերի ցանկությունների դեմ։ Իսկ ամեն մեկը չի կարող։ Միայն նրանց, ում որ տրված է։ Իսկ մարդը ինքն իրեն առանց աստվածային օգնության, օրհնության, զորության չի կարող պայքարել։ Ով որ այդ շնորհը կունենա Աստծուց, նա կպայքարի։ Եվ ասում է, այո, ներքինիներ կան աշխարհի մեջ, այսինքն որոնք զերծ են ամուսնական կյանքից, որոնք առանց ամուսնական կյանքի են ապրում իրենց կյանքը, եւ 3 տեսակի ներքինիների մասին է խոսում։ Ասում են ներքինիներ կան, որոնք այդպես են ծնվել իրենց մոր որովայնից։ Ներքինիներ էլ կան, որոնց մարդկանց կողմից են ներքինի դարձվել, այսինքն իրենք սահմանափակվել են, որ չկարողանան ապրել ամուսնական կյանքով, բայց ներքինիներ էլ կան, որոնք իրենք իրենց են ներքինի դարձրել, այսինքն ինքնակամ հրաժարվել են եւ ինքնակամ ընդունել են այդ խաչը, այդ բեռը, որ պիտի չամուսնանան։ Աստծո սիրո համար, երկնքի արքայության համար ասում է։ Գիտեք, չէ՞, կան ուսանոցներ, կան կույսեր, կան վանքեր, բանականներ, որոնք ուխտ են անում չամուսնանալ, այլ իրենց կյանքը ամբողջանվեր, բոլորանվեր նվիրել Աստծուն, բայց բոլորը չեն։ Շատ քչերն են, որ կարողանում են այդպես ապրել։ Մեկ-մեկ պատահել է այդպիսի բան, որ մի քիչ առաջացած տարիքի աղջիկը ասում է, ես ուզում եմ գնամ վանք, ուզում եմ գնամ ուսանոց։ Ինչու՞։ Դե ասում է, կյանքս չստացվեց ամուսնության առումով։ Չստացվեց, որ ամուսնանամ, տարիքս էլ առաջացել է, ինչ անեմ, գնամ վանք։ Վանք չեն գնում նրա համար, որ ամուսնությունը չի ստացվել,
վանք գնում են Աստծու սիրո համար։ Ոչ թե մի բան չի հաջողվել դրա համար եմ գնում վանք, այլ Աստծուն այնքան եմ սիրում, որ ես նույնիսկ հաջողված պարագային չեմ, հրաժարվում եմ։ Գիտենք շատ սրբերի կյանքեր, սրբույներին առաջարկում էին ամուսնանալ, են էլ ինչպիսի ամուսնություններ, թագավորներ, իշխաններ, իշխանազուններ, բայց իրենք գերադասում էին պահել իրենց կուսությունը։ Ասում էին մենք երկնավոր փեսայի Քրիստոսի հարսներն ենք, մենք աշխարհի մեջ փեսա չենք ուզում ունենալ։ Նույնիսկ իրենց սպանում էին, նահատակում էին սրբույի ռիփսիմեն, մեզ օրինակ։ Եվ էլի շատ ու շատ սրբեր, սրբույի Վարվարան գերադասում էին մեռնել, բայց այս աշխարհի մեջ իրենց կուսության ուխտը չխախտել։ Ժողովուրդ ջան, շատ կարևոր է եւ այսօր մեր երեխեքը որ ընտանիք տեսնեն, մեր երեխեքը չտեսնեն երկու տարբեր մարդիկ, ճակերտավոր ամուսիններ, որոնք ուղղակի մի տան մեջ են ապրում, մի ընդհանուր տարածքի մեջ են կենցաղավարում, բայց իրար հետ ընդհանուր ոչինչ չունեն, ամեն մեկը իր գործին, իր անելիքին, իր դարդին, գալիս են տուն, ամեն մեկն էլ մտնում է իր հեռախոսի կամ իր կամպյուտերի մեջ, կամ իր հեռուստացույցի մեջ եւ իրար հետ ընդհանուր ոչինչ չունեն, այտենց ընտանիք չկա։ Ամեն մեկը երբ հասնի տուն այն ժամանակ հաց ուտի ու միասին սեղան չնստեն, այտենց ընտանիք չկա։ Ամեն մեկը իր հետաքրքրություններով, հոգսերով ապրի, իրար հետ չնստեն, չխոսեն, չզրուցեն, ընդհանուր հետաքրքրություններ չունենան, այտենց ընտանիք չկա։ Եվ այտենց միջավայրում մեծացած երեխեքը ընտանիք չեն տեսնում։ Մենք որ տարիքի առումով, ոչ թե լավը լինելու, այլ տարիքի առումով ավելի մեծացել ենք սրանից 50-60 տարիներ առաջ, ավելի ավանդական, ուրեմն ավանդությունները պահող, ավանդապաշտ, թասիբի նամուսի հասկացողությունները ավելի խորը, ունեցող ընտանիքներում էլի այս աշխարհը մեզ տանում է, ուր մնաց թե հիմիկվա երեխեքը։ Հասարակ բան ասեմ։ Սրանից մի 40 տարի առաջ, 30 տարի առաջ, երբ որ սովետի մասին եմ ասում, սովետական իրավիճակում այտենց այլանդակ, այլասերված բաներ չէիր տեսնի։ Սովետական ֆիլմի ժամանակ ուրեմն բան, ինչ ասեմ, ռիսկային տեսարաններ, որ կարող է աղջիկ տղա համբուրվեին էկրանին։ Ավելի մի բան չէր կարա լինել էկրանին։ Սրանից այն կողմ բան չկար։ Եվ հիշում եմ, այն ժամանակ շատ ու շատ ընտանիքներում հենց աղջիկ տղա համբուրվում էին, երեխեք աչքերը փակում էին, որտեվ տենց էին սովորացրել, ասում էին չի կարելի տենց բան նայել։ Ոմանք կարող է իրենք էլ են տենց արել, հիշեն։ Այսօր պապիկ ու թորնիկ, տատիկ ու թորնիկ իրար հետ նստած նույն էկրանին ամեն զիբիլ նայում են։ Ու ոչ նա է ամաչում, ոչ էլ նա է ամաչում։ Ինչ է եղել։ Բաներ է փոխվել։ Եվ այս ամեն ինչը որտեղից է գալիս, ժողովուրդ ջան։ Ուրեմն Պողոս առաքյալը երբ որ խոսում է այր ու կին հարաբերությունների մասին, ասում է դա Քրիստոսի եւ եկեղեցու հարաբերություններն է։ Քրիստոսը փեսան է, եկեղեցին հարսն է փեսայի։
Ուրեմն մենք այս ամեն ինչը նաև այս մտայնության մեջ պիտի դիտենք։ Հարսը հնազանդ է Փեսային։ Փեսան անձնուրացաբար իր կյանքը զոհաբերում է իր հարսի համար։ Քրիստոս եկեղեցու համար իր կյանքն է տալիս։ Եվ եկեղեցին էլ հնազանդ է իր գլխին, իր Տիրոջը Քրիստոսին։ Ուրեմն տեսեք, մի քանի կարևոր բաներ կա Սուրբ գրքում, որ մենք պիտի իմտի ունենանք։ Ծնող զավակ հարաբերությունը։ Այս շատ կարևոր հարաբերություն է, դրա համար Աստված իրեն հայր կոչեց, մեզ զավակներ կոչեց։ Ուրեմն ծնող զավակ հարաբերությունը գալիս է Աստված մարդ հարաբերությունից, որտեղ ծնողը Աստված է, զավակը մարդն է։ Երկրորդ, ուսուցիչ աշակերտ հարաբերությունը նույնպես գալիս է Աստված մարդ հարաբերությունից։ Քրիստոսն իրեն ուսուցիչ կոչեց, իր հետևորդներին աշակերտ կոչեց։ Տեսեք, ուրեմն սրանք շատ վեհ բաներ են. ուսուցիչ, ծնող, զավակ, աշակերտ եւ ճիշտ էսպես էլ ընտանիք, այր եւ կին հարաբերությունները Սուրբ Գիրքն ասում է Քրիստոս եկեղեցի հարաբերությունների զուգահեռն է։ Ուզում ենք ճիշտ լինի, ուզում ենք ճիշտ ապրենք, պիտի մեր զավակի դիրքը մեր երկնավոր ծնողին հանդեպ ճիշտ լինի, մեր աշակերտի դիրքը մեր երկնավոր ուսուցչի Քրիստոսի հանդեպ ճիշտ լինի, մեր հարաբերությունները ընտանիքի ներսում պիտի պատշաճացնենք Քրիստոս եւ իր եկեղեցի հարաբերությանը։ Հա, Ժորժ ջան, ինչ որ մեկ արձագանքել է այստեղ։ Վիճակագրական տվյալներ են բերել Հայաստանում։ Ուրեմն 40 տարվա, ուրեմն տարբերությամբ։ Քանի բերել են կարդամ։ Ուրեմն 1980 թվականին Հայաստանում ամուսնալուծվել է ամուսնացածների ուրեմն 2.8%-ը։ Հա? Կլորացնենք 3, այսինքն ամեն 100 ամուսնացողից 3-ը ամուսնալուծվել է։ 97-ը չեն ամուսնալուծվել։ 1920 են գրել, իսկ դու սխալվել եմ, պիտի գրեին 2020։ Ուրեմն 2020 թվականին, ուշադիր եղեք, 24.7%-ը։ Ամեն 100-ից 25 ընտանիք ամուսնալուծվել է։ Ու այս տենդենսը գնում է։ Այս հələ գրանցված ամուսնությունները, բայց չգրանցվածների ինչքան տոկոսն ամուսնալուծվել։ Վիճակը դժվար է։ Եթե մենք ընտանիք չպահենք, մարդ չենք պահելու։ Եթե մենք ընտանիքը չպահենք, մարդը չի գոյատևելու առանց ընտանիքի, որտեղ մարդու մարդ լինելու առաջին միջավայրը ընտանիքն է։ Ընտանիքում է մարդը ձևավորվում որպես մարդ։ Ուրեմն հիշենք այս բաները։ Եվ սրա համար ինքնըստինքյան չի լինելու։ Շատ պիտի ջանք թափենք, շատ պիտի կռիվ անենք։ Անցած օրը իմ բարեկամներից մեկը, որ Ամերիկայում են ապրում, մայրը դժգոհում է իր որդուց, որդին երիտասարդ ընտանիքի հայր է, մայրը, տատիկը դժգոհում է, ասում է, տղաս, ասում է, այդ բակալավրը ավարտել է, աշխատում է, արդեն քանի տարի է, ու հեչ ձգտում չունի մագիստրոս սովորելու, մագիստրատուրա ավարտելու, ասում է, ինձ համար, մայրը դժգոհում է, ասում է, ինձ համար ավելի կարևոր է, որ ես իմ ժամանակ իմ երեխաների հետ անցկացնեմ, ոչ թե կամպյուտերի առաջ, գրքերի առաջ կամ համալսարաններում։ Ես ասեցի, ասա որ լավ անում, ճիշտ անում տղեն։
Ինչքան ժամանակ այսօր ինքը իր երեխաներին տա, ինչքան ինքը իր երեխաների հետ խաղա, զբաղվի, այնքան շահելու է։ Այլապես կկորցնի երեխաներին։ Հետո կպարզվի, որ երեխեքը Իրանը չեն։ Երեխեքը ինտերնետինն են, կամ երեխեքը հեռուստացույցինն են, կամ երեխեքը փողոցինն են, որտեղ փողոցն է զբաղվել իրանցով, ինքը ժամանակ չի ունեցել զբաղվելու։ Ինքը հավես չի ունեցել, ինքը զբաղված է եղել իր դիսերտացիան պաշտպանելով։ Օրինակ։ Ժորժ ջան, պատերազմ է։ Պատերազմ է, մեծ հոգևոր պատերազմ է աշխարհով մեկ։ Եվ մենք էլ այդ պատերազմի մեջ մի անկյունում գտնվող մի ժողովուրդ ենք, մի ազգ ենք, որ դրանից անմասն չենք։ Ուրեմն այս պատերազմը պիտի կարողանանք պատերազմել։ Բայց այս պատերազմի ամենադժվարին հատվածը գիտեք որ հատվածն է։ Երբ որ երկու բանակ իրար հետ պատերազմում են, ամենադժվարին հատվածը ոչ թե պատերազմական գործողություններն են, ոչ թե ռազմական պլաններ, սխեմաներ կամ ծրագրեր մշակել եւ իրականացնելն է, այլ զինվորների սրտի մեջից վախը հանելն է։ Զինվորին հոգևոր պատրաստելն է։ Զինվորի հոգևոր պատրաստությունն է։ Եթե զինվորը վախը հաղթահարած չլինի, դու ամենահանճարեղ պլանները մշակի, ամենալավ զենքերը բեր, այդ զինվորը չի կարա հաղթի։ Այդ զինվորը չի կարա նույնիսկ մարտի դաշտ գնա։ Ճիշտ այսպես էլ, այս բոլոր մարտահրավերները, այս բոլոր պատերազմները, որ մեր առջև կա, որ պիտի մենք մղենք հաղթելու համար, մենք մի պատերազմ ունենք, մեր ներքին պատերազմը հաղթելու, մեղքը ատելու, Աստծուն սիրելու, աշխարհը մերժելու, Աստծուն սիրելու։ Ում մեջ ասում է աշխարհի սերը կա, Աստծո սերը չի կարող լինել, որտեվ աշխարհի սերը հակառակ է Աստծո սիրուն։ Չես կարող եւ Աստծուն ծառայել, եւ մամոնային, ասում է Սուրբ Գիրքը։ Մեկին պիտի ատես, մեկին պիտի սիրես, եւ ամենադժվար խնդիրը մեր ներքին պատերազմը հաղթելն է, որ մենք կարողանանք իսպար մեզանից հեռացնել աշխարհի սերը եւ լցվել աստվածային սիրով, Աստծո պատվիրանի սիրով, մեր երկնավոր ծնողի սիրով, որ մեզ համար ամեն ինչ արել է, նույնիսկ իր կյանքն է տվել մեզ համար խաչի վրա, մինչդեռ աշխարհը մեզ համար ոչինչ չի արել, աշխարհը ուզում է մեր կյանքերը խլել մեզանից, բայց մենք թողած մեր երկնավոր հորը, որ իր կյանքը տվել է մեզ համար, սիրում ենք այն աշխարհը, որն ուզում է մեր կյանքերը մեզանից խլել, Աստված թող մեզ ողորմի, ամեն։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի, ամեն։